Իհարկե մենք նույնպես ողջունում ենք Տիկին Մակունցի հայտարարությունը գալ դեպի կոնստրուկտիվ դաշտ եւ քննարկումները պահել քաղաքական բանավեճի շրջանակներում, այսինքն զերծ մնալ անձնական վիրավորանքներից, բայց իհարկե քաղաքական բանավեճը բարձրացնել որոշակի նոր մակարդակի, որպեսզի պարլամենտի դերակատարությունը դրանով ավելի բարձրանա։ Ինչքան մենք այլ ուղղությամբ գնանք, այնքան պարլամենտի դերակատարությունը չի կարող բարձր լինել։ Հիմա ըստեյության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հետ կապված։ Պետք է ասել, որ նորույթը այս նշանակման հենց կայանում է նրանում, որ նախկինում, երբ որ նախագահական կառավարման երկիր էր, այս հանձնաժողովը եւ մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, նաեւ մի շարք այլ հանձնաժողովներ համարվում էին անկախ կարգավորիչ մարմիններ, հիմա էլ, եւ նշանակում էին հարաբերության նախագահի կողմից։ Բնականաբար սա ձեր չէր պահում կախվածությունը կառավարությունից, որովհետև բնականաբար մենք գիտեինք, որ գործադիր իշխանության ղեկավարը այնուամենայնիվ հանրապետության նախագահն է եւ շատ հարաբերական եւ արեստական էր այդ անկախությունը, այնինչ որ միջազգային պրակտիկայում կա, որովե անկախությունը այստեղ ակնկալել ուրեմն կլիներ շատ պրիմիտիվ ընկալում։ Հիմա բաց ունենք մենք նաեւ մի փոքր տարօրինակ իրավիճակ։ Տեսեք, եւ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը եւ մրցակցության պաշտպանության հանձնաժողովը նախկինում իրենց ծրագիրը եւ հաշվետվությունը ներկայացնում էին բացի հանձնաժողովից, նաեւ լիագումար նիստին, այսինքն այստեղ։ Հիմա ցավոք սրտի այդ ծրագիրը եւ հաշվետվությունը գալիս է միայն հանձնաժողով, տնտեսական հարցերի հանձնաժողով, եւ շատ տարօրինակ է, որ խորհրդարանական երկրում լիագումար նիստ գալու մեխանիզմ չկա, մենք պետք է մտածենք, որպեսզի կարողանանք նաեւ այդ հաշվետվությունը եւ ծրագիրը բերել ուրեմն պլենարնից, լիագումարնից, որպես այստեղ ավելի ամբողջական քննարկում ենք ունենալ, որովհետև հանձնաժողովի մակարդակը մի փոքր չի կարող լիարժեք գնահատականներ տալ նաև քաղաքական առումով։ Այս առումով ես նախկինում նաև 1-2 անգամ փորձեմ արել օրենսդրական նախաձեռնություն դրա շրջանառության մեջ դրել եմ, որպեսզի նաև այդ երկու հանձնաժողովների հաշվետվողականության հաջողականությունը ապահովի։ Նրանք տարին 1 անգամ են գալի, գոնե չեմ ասում երամսակը 1 անգամ, գոնե տարին 2 անգամ պետք է այդ հաշվետվությունը լինի, որպեսզի ամբողջական մի տարի չսպասենք, թե ինչ խնդիրներ են առաջանում, հետո մի տարի հետո այստեղ քննարկենք։ Սա ընդհանրակարգերի առումով, չնայած նոր սահմանադրությունը պետք է նայել, թե այսպես կոչված ինքնավար մարմինները որն են, բայց կարծում եմ մենք այդ լուծումը իրավական գտնենք, որպեսզի բերենք լիագումար նիստ։ Հիմա ըստեյության, գազ եւ էլեկտրաէներգիա։ Գազի հետ կապված հիշեցնեմ, որ դեռևս ուրեմն 5-րդ գումարման ազգային ժողովում ստեղծվեց ժամանակավոր հանձնաժողով, այն ժամանակ չկար քննիչ հանձնաժողով, եւ նախորդ գումարման 6-րդ գումարման ազգային ժողովում ստեղծվեց քննիչ հանձնաժողով, միակ քննիչ հանձնաժողովն է եղել, որ ղեկավարել եմ ես, աշխատել է ընդամենը 1 ամիս, եւ մենք ունեցանք լրջագույն խնդիրներ, որը նաեւ խոսում է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի թերությունների մասին, որ այդ եւ գործող օրենքի շրջանակներում եւ վարչահարության մասով մենք ունենք այստեղ լրջագույն խնդիրներ։ Եվ ի վերջո անընդհատ մեր ժողովրդին համոզում են, որ ոչ գազի գինը սակագինը, ոչ էլեկտրաէներգիայի սակագինը հնարավոր չի իջեցնել։ Ես բազմիցս պարոն Բաղրամյանի հետ նաև էներգետիկայի նախարարի պաշտոնում եղած ժամանակ քննարկել ենք դեռևս ասենք մի 3-4 ամիս առաջ, թե այ կմոտենանք այս ռեզերվը կառաջանա, հենց որ մոտենում ենք, պարզվել որ որևէ ռեզերվ չունենք։ Արդեն ընդունենք 1.5-2 դրամի ռեզերվը իջնում էր եւ ասենք թե խնդրեմա են էլ դառնում կախված տարբեր հանգամանքներով։ Հիմա մենք պետք է այստեղ պատասխան տանք։ Մենք գնում ենք արդյոք էներգետիկ անկախության այնպիսի ճանապարհով, որ մենք կարողանանք սակագները գոնե որոշակիորեն իջեցնել։ Հիմա գազի մասին ասեմ, ասում ենք եւ դրա պատասխանը չենք ստանում։ 669% կորուստներ, այսինքն 2 միլիարդի են գազը, որը որ մենք ներկրում ենք հարաբերություն, դրա 669%-ը մոտավորապես 130 միլիոն խորհրդ մետր գազ է։ Այդ 130 միլիոնը, եթե միջին սակագնով բազմապատկենք, մեծ թվեր ենք ստանում։ Ոչ թե 10 միլիոնավոր դոլարների, այլ մոտավորապես 100 միլիոն եվրո, մեծ թիվ ենք։ Այդ կորուստը, դրա մի մասը կարող է տեխնոլոգիական լինի կամ լինի բնական կորուստ, բայց ես հիմա մի օրինակ բերեմ, որ հասկանաք, որ այդքան գումար, մոտ 60 միլիոն դոլարի գազ ըստ էության կամ գողացվում է կամ չգիտես ուր է գնում, այսինքն 4.5%-ը մայրուղու վրա է, եթե բաշման համակարգում է կորուստները, ինչ որտեղ գազի ծախսերի մոտավորապես 68%-ը գնում է դեպի ուրեմն ցածր ճնշման գազի վրա։ Ուրեմն պարոն Բաղրամյան,
մայրուղու վրա 4.5%-ը ի՞նչ է նշանակում։ Կարո՞ղ եք դուք բացատրել, թե դա նշանակում է մայրուղու որոշ հատվածներ ուղղակի գոյություն չունեն։ Ես արդեն իմ հարցադրման մեջ ասեցի, որ Կրասնի մոստ, ուրեմն կողբ այդ հատվածը, որ 15 կիլոմետր է, դա հասկանալի է, բայց դա էլ մենք պետք է կարողանանք շտկենք, հասկացանք, թե ինչ ձևով և ինչ միջոցներով։ Հիմա շարժվենք առաջ։ Գազի կալորիականության հետ կապված։ Լուծված է այդ հարցը, թե լուծված չի։ Կարծում եմ, որ առայժմ այստեղ էլ մենք խնդիրներ ունենք, և երրորդը կապված այն, որ մենք ասում ենք միասնական եվրասիական էներգետիկ շուկա, դուք պետք է հստակ ասեք, որ մեր կառավարությունը անհրաժեշտ ջանքեր գործադրում է, որպեսզի մենք 1 տարի հետո, 2 տարի հետո, 3 տարի հետո արդեն ունենանք իսկապես միասնական գազի շուկա։ Այսօր մենք ասում ենք, որ գազը կարող է դառնալ բորսայական առևտրի ապրանք, իսկ դա նշանակում է, որ մի քայլ առաջ են գնալու, իսկ երկրորդ քայլի պայմաններում մենք պետք է կարողանանք գազի սակագները տանելի, մաչելի դարձնենք, որովհետև քիչ հետո դուք կտեսնեք, երբ որ մենք ցեմենտի հետ կապված հարց քննարկենք և իրանական ցեմենտը համադրենք հայկական արտադրության ցեմենտի հետ, կտեսնեք, թե գազի և էլեկտրաէներգիայի բարձր գինը ինչ վնասարար ազդեցություն ունի մրցունակության հետ կապված, խոսքը ծախսերի և ուրեմն գների սահմանման մասին է։ Ինչ վերաբերում է էլեկտրաէներգիայի խնդրին, ես պետք է ասեմ, որ նաև նախորդ քննիչ հանձնաժողովներում մենք ասել ենք դրա մասին, որ հաճախ հանրային ծառայությունների հանձնաժողովը հետ է մնում ռեալ իրավիճակից։ Մեկ կարևոր փաստ ասեմ, երբ որ կորուստները էլեկտրաէներգիայի ոլորտում բաշխման համակարգում իջել էին 12%-ից, չգիտեմ, 9.5%, բայց սակագնի մեջ դեռ նստած էր այդ 12%-ը։ Խնդրում եմ ուշադրություն դարձնեք։ Չկա արդյոք հնարավորություն ճկուն, երբ որ արդեն կորուստները փաստացի գալիս են, հասնում են, ասենք իջնում են, բայց սակագնի մեջ նստած է բարձր չափը, մենք կարողանանք ընթացքում ռեալ փոփոխություն անենք։ Իհարկե ես հասկանում եմ, որ ներդրումային ծրագիրը նախորոք է հաստատվում, բայց միևնույնն է, պետք է դաբախի մեր ժողովրդի շահերից։ Այսինքն հիմա այսօր ես խնդրեի դուք ամփոփիչ խոսքում պատասխանեք։ Հիմա էլեկտրաէներգիայի սակագնում գործող նստած է այսօրվա փաստատի կորուստի չափը, թե այն չափը, որ ասենք մի 2-3 տարի առաջ մենք հաստատել ենք և շարժվում ենք։ Ես գիտեմ նաև, որ շահութաբերության առումով այստեղ խնդիրներ ունենք, ուրեմն տեսեք ինչ է կատարվում։ Պարտադիր չի, որ բնական մենաշնորները, իսկ ՀԵՑ-ը և Գազպրոմ Արմենիան, դրանք բնական մենաշնորներ են, ասենք երկրորդը չի կարող գոյություն ունենալ։ Չեք կարծում, որ եթե դու ունես մի 10-20 տարվա կտրվածքով կայուն շուկա, շահութաբերության մակարդակը պարտադիր չի, որ մաքսիմալ լինի։ Շահութաբերությունը կարա իջնի, եկեք դա էլ լուրջ քննարկման հարց դարձնենք և տեսնենք, թե 1% շահույթի իջեցումը, ուրեմն սակագնի վրա ինչպիսի ազդեցություն է ունենում։ Ինչևից է, ես կարծում եմ, որ այս ոլորտներում որպես խորհրդարանական երկիր խորհրդարանը պետք է ընթացակարգային լրջագույն փոփոխություններ կատարի։ Մենք միգուցե և ժամանակն է, որ արդեն քննիչ հանձնաժողովներ ստեղծենք։ Կարծում եմ, որ այս ոլորտներում որպես խորհրդարանական երկիր խորհրդարանը պետք է ընթացակարգային լրջագույն փոփոխություններ կատարի։ Մենք միգուցե և ժամանակն է, որ արդեն քննիչ հանձնաժողովներ ստեղծենք և ամբողջական գործիքները օգտագործենք, մասնագիտական գործիքները օգտագործենք, ոչ թե մենք օրենքների նախագծերի հետ միասին գլորվելով այսպես կոչված գնանք և հազիվ հասցնելով կամ և այլն, այլ մենք ստեղծենք մասնագիտացված մի քանի քննիչ հանձնաժողովներ, որպեսզի կարողանանք ամբողջական պատկերացում ունենանք առաջիկա տարիներին այս ոլորտում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ այսքանը։